Տիկին Գալստյան, պարբերաբար տեսնում ենք նաև գրառումներով եւ ոչ միայն առանձին ելույթներով անդրադառնում եք ստեղծված այս ճգնաժամային իրավիճակին, ինչպես հաղթահարել, ինչպես եք տեսնում հանգուցալուծումը, եթե մի կողմը աննահանջ է, իսկ մյուս կողմը իմաստուն է եւ լռում է, շարունակում է լռում։ Հիշի ասի, որ մի կողմ ասելով վստահաբար դուք նկատի ունեք իշխանություններին, իսկ ես խորապես համոզված եմ, ոչ թե կարծում եմ, որ իշխանությունը հատկապես Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ պարզապես ֆիասկոյի է մատնված եւ սա իրենց վերջնախաղն է։ Սա իրենց վերջնախաղն է եւ այդ վերջնախաղի այդ ցայտնուտի մեջ հայտնված մոլագար հիստերիայի մեջ հայտնված քաղաքական ուժի վարքագիծ են դրսևորում եւ անցնող այսպես ֆեհ պատարակը, որ տեղի ունեցավ Հովանավանքում դրա լավագույն ցուցիչներ, որովհետեւ այնտեղից հանենք բազմագույն բերետավորներին, վարչական ռեսուրսը եւ նաեւ որոշ մոլորիալներ, այնտեղ հասարակություն չկար եւ ավելի քան ակնհայտ է, որ հայ հասարակությունը գոնե ճնշող մեծամասնությունը չի կիսում այս վարքագիծը, որը ոչ միայն ապազգային, հակազգային, այլև բարոյապես պիղծ վարքագիծ է եւ ես կարծում եմ սա իրապես վերջնախաղ է այս քաղաքական ուժի համար, որովհետեւ սա այն սրբության հանգրվանն է, որը ես կարծում եմ հայ ժողովուրդը չպիտի հանդուրժի, որ այն պղծվի եւ մեր 1700-ամյա հայ եկեղեցին, որ մեր ինքնության կարևորագույն խարիսխն է եւ հենարանը այսպես չպիտի ձեռքից գնա։ Ես ավելի քան վստահ եմ դրանում։ Վերջնախաղացնողի որ կարգալից եղած քահանայի գլխավորությամբ այսպես ասած պատարակ նկատի Վերջնախաղը քաղաքական բովանդակություն է նկատում։ Նախ բացի այն, որ կարգալուց եղած քահանայի կողմից որևէ հոգևոր ծառայությունը ինքնին չի կարող ոչ միայն աստվածահաճո լինել, պիղծ է, ինքը երևույթը ինքնին պիղծ է, բայց վերջնախաղը այդ քաղաքական վարքագծի մեր սրբությունները ոտնատակ անելու եւ առասարակ այն քաղաքական հետագիծը, որ թողել է այս քաղաքական ուժը ավերի, արյան, հայրենազրկումի, ցեղասպանության հանցակից դառնալու եւ ցեղասպանությունը ինչ որ իմաստով նաեւ հրահրելու ի վերջո հնարավոր չէ սև գիծը այսքան երկար տևի մեր քաղաքական եւ հանրային կյանքում եւ գիտեք այսօր հայ ժողովուրդը մի պատկերավոր համեմատություն անում նման է ափ նետված ձկի, որը հեղձ վիճակում է ամբողջ ժողովրդին չի կարելի երկար պահել այս ոչ բարոյական պղծության, ուրացման ու դավաճանության ռեժիմում եւ կա լուր գոնե ընդվզման մի ռեժիմ կա, որը ավելի քան ակնհայտ է։ Պարզապես ես էլ չեմ խոսում, որ ընդհանրապես այդ վարքագիծը, որ դրսևորել է մեր քաղաքական իշխանությունը եւ Նիկոլ Փաշինյանը անձամբ ինքը սահմանադրական կարգի կոպիտ տապալում է եւ խաթարում եւ ինքը հանցակազմ ունի իր մեջ, որովհետեւ նորից կրկնեմ սահմանադրության համապատասխան հոդվածը եկեղեցու եւ պետության տարանջատման մասին եւ մենք այսօր գործ ունենք պետության կողմից բռնի, բիրտ, ագրեսիվ միջամտությանը կամ ես կասեի եկեղեցին գրավելու, ասպատակելու այսպես մի արշավի հետ, որը եթե ոչ այսօր, ապա վաղը կամ այսօրը քրեական պատասխանատվության հարց է։ Ստեփան Ասատրյանը փոխել է Հովանավանքի բանալին, թույլ չտալով մյուս քահանաներին մտնել եկեղեցի, ինչպես կորակեք իր այս քայլը։ Գիտեք, շարունակ մեկ բառի մեջ եմ սա տեղավորում պղծության եւ անբարոյականության մեջ, բանալիները փոխելով ոչ մեր խղճի, ոչ մեր հավատի, ոչ մեր բարոյական արժեքային համակարգը կարելի է խաթարել, ուղղակի չար սատանայի վարքա, սա սատանայի վարքա եւ ես ուզում եմ հիշել այս Դանթեի հայտնի խոսքը, որ բոլոր նրանց, ովքեր այս պահին լռություն են պահպանում կամ հաշտ են կամ պղծության ու սատանայական գործի մասնակից են, դժոխքում ամենամութ անկյուններին է նրանց սպասում, որովհետև չի կարող 30 արծաթը կուրացնել ինչ որ մի քանակի մարդկանց, իսկ որ մի քանակը կա, որոնք վարչական ռեսուրսն են, բազմագույն բերետավորներն են, կամ տեղական փոքրիկ իշխանիկները եւ նրանց շուրջը մոլորիալները, եւ մենք տեսնում ենք, չէ, ավտոբուսներով Գորիսից մինչեւ Տավուշից, այսպես տուրիստական ավտոբուսներով մարդիկ են եկել, չի կարելի, ես գիտեք, նաեւ վիրավորվում եմ
քաղաքականից անդին այս բարոյականության գոյության համար են վիրավորվում, որ այս տեսակը կա մեր մեջ։ Տիկին Գալստյան, տեսեք, մի կողմում է ձեր նշած այս տուրիստական ավտոբուսներով եկողներն են, բայց մյուս կողմում էլ կան քաղաքացիներ, որոնք օրինակ առանձին շրջանակներում ասում են մենք դեմ ենք վեհափար Հայրապետին, ամեն դեպքում իրենց երեխաներին որոշում են արտերկրից բերել, բայց չկնքել Ստեփան Ասատրյանի մոտ։ Այսինքն սա նաև գուցե ինչ-որ թրենդային է դարձել վեհափարին մերժելը, թե եւ քանի որ տեսնում ենք հոգու խորքում իրենք անհամաձայն են, էլի, այս դիրքորոշման բերում են Էջմիածին կնքելու, բայց իրենք դեմ են վեհափար Հայրապետին, չեն գնում Ասատրյանի մոտ կնքվելու։ Բայց ոնց կարելի է գնալ գիտակցություն ունեցող մարդը կարող է այդքան մթագնել իր բանականությունը, որ տանի, ընդհանրապես այս վերջերս սա ինչքան խոսեց, այնքան իր ներքի բղծությունը եւ տգիտությունը բացահայտվեց, չար բովանդակությունը, ոնց կարող է իրեն հարգող մարդը իր պսակադրությունը կամ կնունքը իրականացնել այս կեղծ բարոյական բոլոր կարմիր գծերը հատածմի միջավայրում, որովհետև այդ կարգալույսները անցնելու են, գնալու են, պատմության մեջ թողնելով իրենց դառը հետագիծը, բայց կամ բարոյական անանց արժեքներ, ինչպեսին հայ առաքելական եկեղեցին է, 1700-ամյա, ինչպեսին Մայրաթորն է, եւ ես ուզում եմ խոսքս ավարտել աղոթքով, որ Տերը եւ մեր հավաքական կամքը անսասան պահի հայոց եկեղեցի եւ նրա վեհափար հորը։ Եվ այսօր նաև մեր վեհափարի ոցման 26-րդ տարին են, որում օծյալ վեհափար եւ այս բոլոր ասպատակությունները թրքաբարո, թուրքի ձեռագրով, թշնամու, մոնղոլ թաթարի ձեռագրով, այսպես ասպատակել են հայ եկեղեցին քոչվորները, թուրքերը, մոնղոլները եւ հիմա մեր ներքին թշնամին, իհարկե 37 թվականին էլ է մեր եկեղեցին տեսել այս ասպատակությունը Թշնամիներից շատերը նույնիսկ չեն հանդգնել Մայրաթոր մտնել։ Այո, բայց սա էլ կանցնի, ես հավատում եմ մեր իմաստությանը, հավատում եմ մեր եկեղեցու անսասանությանը եւ ուղղակի որակյալ հայերին, որոնք չեն հանդուրժելու, ասպատակելու մեր սրբության օազիսները։ Հասկանալի է, շնորհակալ եմ։